Ադրբեջանական կողմը կրակել է Սյունիքի մարզի Խնածախ գյուղում գարնանացան իրականացնող գյուղացիների ուղությամբ։ Խնածախի վարչական ղեկավարի խոսքով առաջին անգամ է, որ ադրբեջանցիները կրակում են դաշտում աշխատող գյուղացիների վրա։ Մտել են դաշտ աշխատանքներ իրականացնել ժամանակ կրակել։ Ոչ մի մարդկային վնաս չի եղել։ Տեխնիկան նորմալ հետ ենք վերել։ Շո, նույն ձևի դադարեցված սպասում ենք թիմի բանակցության։ Սեյրան Միրզոյանի տեղեկացմամբ ադրբեջանական դիրքերը գյուղից մի քանի կիլոմետր հեռավորության վրա են գտնվում։ Գյուղում վարելահողեր կան, որ հասնում են ադրբեջանական դիրքերին։ Գյուղում միջև 100 կիլոմետրի վրա էլ կա։ Դաշտերում էլ կա, հենց մեր դաշտերը կա, դաշտեր ունենք, որ հենց ասում են իրանց սահմանի վարելահողերը։ Իրանց այս պահին կայնած էլի, ոչ թե իրանց պապական սահմանները։ Հիմա խնածախցիները կանգնել են լուրջ խնդրի առջև։ Ադրբեջանական դիրքերի ուղիղ նշանառության տակ հայտնված գյուղացին չի կարողանում գարնանացանի աշխատանքները սկսել։ Վարչական ղեկավարի կարծիքով, եթե ադրբեջանական կողմի հետ բանակցությունները չստացվեն, խնածախցիները մեծ վնասներ կգրեն։ Լենա Կարապետյան, ԺԱՄ լրատվական։